Հայերի ծառերին միշտ էլ դերևաթափ է եղել։ Ու միշտ էլ թափվել է դերևը ծառի ձաշնանից առաջ։ Եվ թափվել է միշտ այրան գետերի տաք երակի մեջ։ Անկախ այդ տարվա եղանակներից։ Գարուն է ամառ աշուն, թե ձմեռ։ Տերևաթափը եղել է միշտ հյուր հայրենիքիս։ Պոկել է ծառից ամենամատղաշ տերևը հատուկ։ Ու այդ ծառերին թողել է միայն դեղնած ու անուշ տերևները հին։ Այդ նույն այրան գետերի կողքին նստած աղջիկների աչքերը սառել է ու սառած մնացել լացով, մնացել սպասելով իրենց փեսաներին կուսպանտը կրսկին կապելու հույսով։ Հարսնաշորերով այդ աղջիկները այդ այրան գետերի մեջ էլ թրչեցին իրենց շորերը ջերմակ, ջերմակ ու ամբից, որ կարոտն առնային այդ նույն ջերմակից, ուր դարձավ կարմիր ջերմակը նրանց։ Տերևները մատղաշ ծառից թափվեցին, ու թափվելուց առաջ աղաղակեցին, աղաղակեցին այս խուլ աշխարհի ականջների տակ ու խուլ ձևացան, ու խուլ ձևացան համար բոլորը մի տեղ իրար հետ։ Կարծես չէին լսում ողբահայերի ու ծառից պոկված մատղաշ տերևի։ Օգնում էին նույնիսկ, որ ծառը մերկանա։ Անխղճի նման պոկում էին դալար ճյուղերը նրանց, պոկում էին ծառից դեռ նոր կարունկված տերևներ կանաչ, ու անխնայել լցնում էին այն հին գետերի վրա։ Արյան գետերի կողքին գոռում էին ու ոռնում ցավից այն մանուկները, որոնք չէին ծնվել, ու չծնվեցին։ Լացում էին նրանք չծնված լացի արցունքի ձայնից, լացում էին նրանք դեռ չմայրացած մայրերի կողքին, որ այրուն լվաշ շորերը ջերմակ արդեն կարմիր էին, կարմիր էին ներկել այրունով սիրո լացի հետ։ Այրիս ծառերին միշտ էլ տերևաթափ է եղել, եղել է հենց առանց քամու, քամին էլ միշտ նույն հայերն են եղել։ Սյուք են ձևացել, որ չհասկանանք փոթորկի կաղը, ու այդ սյուքից է, որ մեր գետերը միշտ կարմրել են, և միշտ խմել է աշխարհը ագաչը կշտանալով։ Ծարավ շներից ծարավն է եղել ու չի հագեցել, գայլերի նման ոմակով հեռվից այրունն է խմել առանց կշտանալ։ Հայերիս ծառերը միշտ պիտի լինեն ծիրանենիներ, ու այդ ծառերից պիտի ստանանք ծիրանափողեր, պիտի նվագենք աշխարհի մահը ծապ ու ծիծաղով, պիտի աշխարհի պատասխանը տանք միայն ժպտալով, պիտի ծիծաղենք նրանցից բարձր ու ձևացնենք, որ ափսոսում ենք,
պիտի նվագենք ու պիտի պարենք, մենք պիտի պարենք աշխարի մեղքին մեղք մատուցելով, պիտի մատուցենք ինչ որ տվեցին ու կրկին պարենք, պարենք աշխարի մեղքերի վրա ու ասենք հայենք.